Վանաձորի թիվ 31 մանկապարտեզումը մարզի ղեկավարը, այստեղ նախորդ տարի բարելավվել են պայմանները, նախադպրոցական ուսումնական հաստատությունն արդեն վերանորոգված խոհանոց ու սենյակներ ունի։ Մասպետն Ալբանդյանը շրջեց հաստատությունով, ծանոթացավ ստեղծված պայմաններին ու հնարավորություններին։ 2016 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն նախադպրոցական հիմնարկ մրցույթի հաղթող մանկապարտեզը համալրվել է նաև մարզական գույքով։ Արթուրն Ալբանդյանը լսեց նաև խնդիրները, խոստանալով ուշադրության տակ պահել և հնարավորություն դեպքում աջակից լինել։ Մարզպետը նաև զրուցեց մանկապարտեզի սաների հետ։ Իսկ արդեն դահլիճում ավագ խմբի երեխաները հյուրերին պատրաստվում են դիմավորել հայրենասիրական երգու պարով, ի ցույց դնել իրենց սերը հայրենիքի, հայ զինվորի հանդեպ։ Բանակի 25-ամյա տարեդարձն են նշում այս հարկի տակ։ Այս փոքրիկների շուրթերով է հնչում Նժդեհյան խոսքերը, հայավանդական պարնը հյուսվում նրան ձեռքերով ու մանկական անկեղծության պաղոտքը հայրենի երկրի խաղաղության համար։ Կռը 6 տարեկան է, ասում է, լավ էին երգում իր հասակակիցները, նրանց արտասանած բանաստեղծություններն ինքն էլ գիտի, նաև որ հայրենիքը թանկ է։ Չի սպասում հարցնեմ, թե ով է իրեն սովորեցրել այդ բանաստեղծությունները, միանգամից մատնացույց է անում մորեղբոր նկարը։ 6-ամյա Գոռ Աբրիլյան, քառորյա պատերազմի հերոս, Հայկ Մինասյանի քրոջ տղան է։ Պետք է մեծանամ, զինվոր դառնամ, որ հայրենին ինքը պաշտպանեմ։ Քառորյա պատերազմի հերոս մասնակիցների ընտանիքները, հարազատները ևս ներկա են միջոցառմանը։ Ամեն անգամ հայրենիքի մասին խոսք լսելիս պապային եմ հիշում և հպարտանում եմ անսահման։ Հենց անմեղ շուրթերից նման խոսքեր լսել, հայրենասիրության խոսքեր լսել, զգացմունքային շատ հաճելի էր։ Մարզի ղեկավարը խոստովանում է, հնարավոր չէ չհուզվել, երբ փոքրիկներն են խոսում հայրենիքի ու նրա թանկ պաշտպանության մասին։ Պետք է հենց նախադպրոցական ուսումնական հաստատություններից սկսվի երեխաների ռազմահայրենասիրական ճիշտ դաստիարակություն։ Եվ այս փոքրիկ միջոցառումը հենց դրա վառապացույցն էր, և սա մի փոքրիկ դաս էր փոքրերի և մեծերի համար, թե ինչպես պետք է սիրել քո հայրենիքը, ինչպես պետք է կայացնես քո բանակը։ Շատ եմ կարևորում նման միջոցառումները։ Հերկաները ևս մեկ անգամ շնորհավորեցին միմյանց հայոց բանակի 25-ամյա տարեդարձի կապակցությամբ և հնչեց գլխավոր մաղթանքը՝ խաղություն հայոց սահմաններում։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ,